Ovianovi, ce si ce smaselu? Tu ce talo vor pe ziduc, gara cu nică hăjărec? Vercerez ca tarveț mihat sahmarkețuțuic, sar sapeli, asumem ameni în șați țareli ușat ca medic ca nere, te scan tragedic cel nere, le cam vor berga ca celineri. Ai Alexanian Kochvats Khochkor, vor asumes im Hakov, vor asumes im Tarusik Maika chen tve. Kho Hakov ugaki chen gtel, inch karen vor kes dan. Ես չեմ կարող հասկանալ, Կապիկյան, գոնե մեկ-մեկ այդ հաստ քամակդ բարձրացրու աթոռից, հետո ի՞նչ է կատարվում չորս կողմդ։ Համոզված ասում եմ, հիշեք ես օրը, Ավինյան Տիկոյին միսյա չեն թրաշել։ Բարեցեց Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալել ենք գրող Ազատամարտիկ Նարեսոսեին շնորհակալություն հրավերն ընդունելու համար։ Տիկին Սոսե, մենք հենց 3 տեղեկացանք, որ կրկին Ադրբեջանը, այսպես ասած, ագրեսիա է դրսևորել տեղ գյուղի ուղությամբ, ունենք նաև վիրավոր։ Ինչ կասեք ստեղծված իրավիճակի մասին, որովհետև ես գիտեմ, որ դուք շաբաթներ առաջ էիք տեղ գյուղում, իրավիճակին քաջածանոթ եք։ Ուրեմն տեղ գյուղում մենք եղել ենք 2 անգամ, այժմ էլ կապի մեջ ենք մշտական, առանց մի կրակոցի 5000 մետր առաջի անգամ մենք ենք նկարահանել 3 կանանցով գնացել, առաջին եղել է իմ կոչը, գնանք փրկենք տեղ գյուղը, արձականքել են Զարույթ Փոստանջանը, Նայրա Մելիքյանը, եւ մենք 3-ով մեկնել ենք, ու այդ ամեն ինչը նկարել ենք, երկրորդ հայցի ժամանակ տղաները տեղ գյուղի օգնել են մեզ ներսից նկարելու, այսինքն այն տարածքը, որը որ նվիրատվություններ կատարվել թուրքերին Փաշինյանի կողմից, այդ տարածքից, այդ տվյալ հատվածից մենք նկարել ենք, որտեղ դա գյուղի մի հատվածն է եղել ժամանակին, եւ տղաները գիտեին նրա բոլոր ելքում մուտքերը, գյուղից դուրս եկող եւ ներս մտնող, այսինքն թուրքի թիկունքից մենք նկարել ենք թուրքի դիրքերը։ Այդ ժամանակ էլ ես բավականին հայրեն ասել, մի հատ աղջիկա Ստելայի հետ եմ նկարել, այդ ամեն ինչը Ստելան է նկարել մեզ։ Ուրեմն տեղ գյուղում այսօրվա դրությամբ նորից ծանր վիճակ է, դեռ այն ժամանակ տղաները ասում էին, որ քնաբարկերի պակաս կա, որ գիշերային օպտիկայի պակաս կա, բան այդ ոնց են բինոկլ են ասում, ոնց հեռադիտակի կարիք կա գիշերային, ես փորձեցի ազանգել, փորձեցի միացնել մեր այդ տեղ գյուղ գնալուն, երրորդ անգամ նորից տեղ գյուղ գնալուն ինչ-որ զինվորական ուժերի, պարզվեց, որ մեր կամավորականների մոտ էլ չկա նման, ասենք, բաներ, որոնք կարող էին տղերքին օգնել, իսկ պետական ստրուկտուրաները բնականաբար չարձականքեցին, ինչը որ չէինք էլ սպասում, ուղղակի դիմել էինք ձևի համար, մտածելով, որ գոնե հնարավոր է, էլի, ինչ-որ մի բան, գոնե ասեն, չէ, ոչ։ Հիմա անդրադառնամ ընդհանրապես մարզերին, դե ինձ ժողովուրդ, առաջ չարախնդության եմ ասում, ապագա կա, ապագան եկել է արդեն, ապագա մարզերում արդեն տեղ է հասել, ու մենք տեսնում ենք այդ ապագայի արդյունքները թրքապաշտների բերած, որովհետև սահմաններում, ուր մենք անընդհատ գնում ենք, անընդհատ են, որ ասկոպիտ ասած, դրացու մարզպետները եւ քաղաքապետերը, համայնքապետերը բոլոր արդեն զզվում են մեզանից, որովհետեւ ամբողջ կեղտը բոլոր մարզերում մենք ջրի երես ենք անում։ Մերտեմ սկսվել է մի տեսակ տենց ոնց են ասում լռելայն բան, ագրեսիա, եւ փորձում են ամենքերպ սևացնել մեզ երեքիս տարբեր կայքերում, այդ թվում նաեւ հայկական ժամ, որը ըստ իս հայկական ժամանակն է, ուղղակի մի քիչ ձևափոխել են, որովհետև հիմա իբր օպոզիցիա է իրեն ձևակերպում, բայց իրականում թելում է Նիկոլի եւ Նիկոլականների թելը, այսինքն փորձում է մակրագործել այն կեղտոտ արարքները, որոնք կատարվում են մարզերում, այդ թվում նաեւ Մարտունիում, Գեղարքունիքում վերջերս մեր կատարած դեբոշներից երևի արդեն հանրությունը տեղյակ է, ճակետներում իհարկե դեբոշը, որովհետև ուրեմն շատ ագրեսիվ դիմավորեցին, ինչից ելնելով, որպեսզի բոլորին պարզ լինի այդ ճանապարհը որտեղից է ձգվում եւ ինչպես Քարավաճառից այդ ճանապարհը մտնում է, այսինքն ադրբեջանական այժմ օկուպացված տարածքից, ադրբեջանի կողմից օկուպացված տարածքից մտնում է Զոդ, Ազատ, Ազատը այն գյուղն է, հիշեցնում եմ, ուր մեր 15 սակրավորներին ուղակի մի գիշերվա մեջ լափեցին առեսոր դեռ
նրանց ծնողները չգիտեն, թե ինչ հանգամանքներում են իրենց տղաները զոհվել, հետո վառվել, որովհետև բոլոր 15-ի ծնողներն էլ համոզված են, որ այդ տղաները սպանվել են, եղել են կամ դիվերսիայի զոհ, կամ հենց տեղի իշխանական, ասենք, կատարածոների ձեռքի ձեռագիրն է։ Ամեն դեպքում թուրքի ձեռքի ձեռագիր է։ Հայերեն կխոսե այդ թուրքը, թե թուրքերեն, դա ոչինչ չի փոխում։ Եթե մարդը թուրք է գենետիկ, նա թուրք է։ Ու նրա ինչ լեզվով խոսելը ոչ մի նշանակություն չունի։ Ազատով ճանապարհը լեռներով անցնում է, լեռնային ճանապարհը շրջանցիկ ճանապարհ է, կա անգամ կածան, որով ձիավորները կարողանում են հիմա գնալ գալ, եւ հնարավոր է այդտեղով բացել ճանապարհ, ինչը որ հիմա անում են։ Սուսփուս առանց ժողովրդի աչքից հեռու կոպիտ ասած, այդ ճանապարհը լեռներով ազատ գյուղից իջնում է դեպի իրենց հասած սելի, մեր Վարդենանց լեռնանցք։ Վարդենանց լեռնանցքում խաչվում է Մարտունի Գնիշիկ ճանապարհին։ Հիշեցնեմ, որ Գնիշիկը դա արգելանոց է, որտեղ տուրիզմ զարգացնել չի կարելի, որտեղ նրա եւ բուսականությունը եւ կենթանական աշխարհը գտնում է կարմիր գրքի մեջ, այսինքն եթե այնտեղ դու ասում ես, եթե պարզաբանումը այնպիսին է լինի, որ ասեն 9 մետրանոց ճանապարհ ենք սարքում, ժայռը աղալով, իսկ մենք դա նկարահանել բերել ենք, համացանցում կա, թե ինչպես են իրենք դրա ժայռը աղում ու ճանապարհ բացում, դա իրավունք չունեն անելու, որովհետև Գնիշիկում տուրիստ տանելու իրավունք չունես դու։ Մնում են մի բացատրություն, եւ ուր է տանելու այդ ճանապարհը։ Այդ ճանապարհը տանելու է Գնիշիկ Նախիջևան։ Այնտեղով կա ուղիղ ճանապարհ անտառով, որտեղով որ ժամանակին, ասենք, ոնց են ասում, կեղտոտ գործերը սովետի ժամանակ հայերը եւ թուրքերը առևտրի բոլոր բաներ կարողացել են անեն։ Գնիշիկը դա փոքր բնակավայր է, որտեղ որ բնակչություն համարյա չկա, 4 ընտանիք էր ապրում, ձմեռը ընդհանրապես մարդ չի ապրում, ամառը 14 շենք է կառուցված, բայց ապրում են 4 բնակիչ, 4 ընտանիք եւ 20 կով ցեղային, այսինքն այնտեղ ուրիշ ոչ մի բնակչություն չկա, դա էլ սեզոնային է։ Ասում են, որ Գնիշիկով իջնելու է իբր Խաչի գյուղ եւ շրջանցիկ ճանապարհ են սարքում, ուրեմն հիշեցնեմ բոլոր այն տագետներին, որոնք ամբողջ հանրությանն են տագետի տեղ դրել, նախ կա Խաչիկով Արենիով ճանապարհ արդեն վաղուց, եւ երկրորդն էլ Խաչիկից, եթե անցնում Գնիշիկ Խաչիկ, եթե ճանապարհ են սարքում, ապա պետք է Խաչիկից Արենի էլ վերանորոգեին գոնե այդ ճանապարհը։ Այդ ո՞նց է ստացվում, դեպի Գնիշիկ բացում են, դեպի Խաչիկ ճանապարհ չեն բացում։ Եթե Գնիշիկից Խաչիկ ճանապարհ չես սարքում զուգահեռ, ինչի համար ես դեպի Գնիշիկ սարքում։ Այսինքն կարծում եք թուրքի համար ճանապարհ են բացում դեպի Նախիջևան։ Համոզված եմ գրեթե, որովհետև եղել է խոսակցություն, ուրեմն այդ ճանապարհը, որը որ լեռներով իջնում է եւ պետք է միանա Խաչմերուկվի, Վարդենանց լեռնանցքում, այդ Գնիշիկ Մարտունի Գնիշիկ տանող ճանապարհին անցնում է Ծաղկաշեն կոչված տարածքով, որը այսպես ասած յայլաներ է, էլ այնտեղ արոտավայրեր է։ Այդ արոտավայրերը ժամանակին պատկանել է Աստղաշենի բնակչությանը, ու այնտեղ ոֆիցիալ ոչ մի բան չի եղել։ Եթե արդեն համայնքները խոշորացվել են, այդ դեպքում նա արդեն անցել է Գեխովիտին, բայց այդտեղ հիմնականում գործարարների են տվել, երկու գործարարի, Սարիբեկյան Կարենին են տվել, Եղոյանին են տվել, որոնք որ շատ վաղուց այդտեղ արդեն արոտավայրի համար վճարում կատարում էին, հոսանք էին քաշել, հոսանքի համար էին վճարում, պայմանագիր ունեին, ոֆիցիալ պայմանագիրն էին վճարում, ու քանի որ Սարիբեկյան Կարենը պատերազմի մասնակից տղա է, ու մի քիչ էլ այն որ ասում են հայ իրասացի, Սասունցու Զարմ է իրասացի, եւ գիտեն, որ նրանք չեն կարողանալ ոչ մի հայրենադավություն անեն, իրեն էլ առնել հնարավոր չի, որովհետեւ արդեն եղել է կադաստրի աշխատող, փորձել են առնել, չի ստացվել այդ ջահելին, եւ իրանք արդեն փորձում են նրանց այդտեղից մաքրել, այսինքն մաքրում են ինչ ձևով, այդ տարածքների պայմանագիրը ասում են, որ կորել է քաղաքապետարանից Հովեյան Հովիկը, որը նախ սկզբում եղել է կոմունիստ, հետո ՀՀՇ-յական, դրանից հետո հանրապետական, հիմա էլ արդեն ԿՊ-ի ներկայացուցիչն է,
Այդպիսի մի հատ սողացող, սողալու սովոր, պլստալու սովոր անձնավորությունը, այժմ քաղաքապետարանը Մարտունի դարձրել է պարզապես բանդայի որջ, լոգավա բանդը ռուսերեն ասած, որովհետև մտնում ես, այնտեղ կան անգրագետ կամ կիսագրագետ, որոնք ընդհանրապես տեղյակ չեն, ինչից ես խոսում, այդ ինչ պայմանագիր է, պայմանագիրն ինչ առհասարակ, նրանց թվում է, թե պետք է բերեն փողը տան ու թողնեն գնան, այդ է դրանց համար։ Ձեզ հաջողվեց համայնքապետի հետ հանդիպել։ Համայնքապետի հետ առաջի անգամ չհաջողվեց, շատ սկզբից ընդունեցին, շատ փորձելով յուղեր դեղել, հետո շատ ագրեսիվ վարկ ցուցաբերեցին, բայց առաջի անգամը դեռ ոչինչ, երկրորդ անգամ, երբ մենք իմացանք, որ հովիկը դիմջաց, առաջի անգամ այդ Հովեյանն իմացավ, որ մենք տեղում ենք ու չեկավ, իսկ Գեղովտի Խաչատրյան կոչվածը գիշերվա հազարին սխոտկա էր կազմակերպել, այսպես ասած ժարգոնով, այսինքն Աստղաձորի բանի համայնքապետարանի աշխատակիցները եւ իրենք հավաքվել էին տնային շորերով գիշերվա հազարին գյուղապետարանում ու շատ անկեղծ ասած հարփած, որտեղ նրանցից խմիչքի հոտ էր փչում։ Իսկ հետո երբ քաղաքապետարանի դեմ նույն Խաչատրյանին ես հարցնում եմ, ես ասում եմ, բանը, ես սուտ չեմ ասել, ասել եմ, որ խմիչքի հոտ է փչում, դուք խմած էիք բոլորդ, ասեց, ասել ես գեղ, ոչինչ, որ գյուղը կոչում է գեղ հովիտ, ու ասել ես, որ տեղական խմիչքի հոտ է փչել, դու որտեղից գիտես տեղական խմիչքի, բրտանական խմիչքի, թե չէ, ուրեմն դու խմում ես, այ ապուշ, ուրեմն քեզ բացատրեմ, ցանկացած անգրագետ մարդ տնական օղ հոտն ու պետական օղ հոտը գոնե տարբերում է, ամեն դեպքում մենք հայեր ենք, տանը տղամարդիկ ունենք, ոնց էլ լինի, ուրեմն դան դեռ ուրիշ մի խնդիր է, դրանից հետո, որ երկրորդ անգամ Հովեյան Հովիկին տեսանք, ասեմ, որ ոչինչ չասող դեմքով սառը նստած, երբ արդեն հարցերից սկսեց բորբոքվել բնականաբար, ես ինձ նախապես աղջիկներն ասել էին, որ այստեղ ամբողջ թիրախը լինելու ես դու, որտեղ մեջներիս ազատամարտիկա դու ես, կարողա ասեն, որ դու ես ագրեսիա ցուցաբերում, ես ասեցի, լավ, ես խելոք կմնամ, այսպես ասած, ես կրավարական դիրք ընդունած կողքից նայում էի այդ ամեն ինչին ու փորձում էի մինչև չսրանալ ամեն ինչ, չմիջամտել, հավանաբար նրանք իմ այդ լռությունը մի քիչ երևի լավ չէին ինձ ճանաչում, Հովեյանը մի քիչ բան դրեց ավելի այնպես պասիվ դերի մեջ, ինձ դուրս գալուց արդեն փորձեց իմ վրա բանը գործադրել հոգեբանական ճնշում, ասելով, որ դե գիտես ոնց ա, քանի ամեն ինչ լավով ա, հավաքի տար բան, սենց էլ է, մտցրել էին ինձ բանի այդ պահակի սենյակը ու քարոզ էին կարդում, իսկ դրսում արդեն կատարվում էր ավելի սարսափելին, դրսում պարզապես զոհված իմ մորը, ասեցին սիկտիր եղեք այստեղից, այսինքն ինչի համար ասեցին, դա էլ է հարց, նրանք ոչ մի ագրեսիվ ոչինչ չէին արել, պարզապես ասեցին սարքել եք խունտա, պարզապես ասեցին ես ինչ օրենք է, պատկերացրեք մի 20-25 ագրեսիվ տղամարդ, մարտունեցիները ընդհանրապես Հայաստանում հայտ էին իրենց ագրեսիվությամբ, ու պատկերացրեք անպատիժ մարտունեցու կերպար, էլի, այսպես, ու բանա, ու իրանք հարձակվել էին փաստորեն այդ կանանց վրա, ֆիզիկական բնականաբար ուշ չեն գործադրել, որտեղ գոնե այդ մի բանը իրենց տերերը բացատրել են, որ դրա համար քրեական գործ է հասնում, բայց ասեմ, որ այլանդակ հայհոյանքները եւ փորձել որոշ կադրեր նկարել է կողքից, ձեր պահանջը այն էր, որ ներկայացրեք փաստաթուղթ, թե ինչ եք անում։ Ես մեր պահանջը այն էր, որ այդ տղաների պայմանագրի ժամկետը չի լրացել, ինչի հիման վրա եք անվավեր ճանաչում, ուրիշներին եք տվել այդ տարածքը, ընդ որում մարդկանց, մենք հետո նրանց հանդիպել ենք, որոնք ոչ մի տե տիպի անասուն չունեն, հիմա ուզում եմ ասել, Հովեյան Հովիկ, դե չասեմ անասուն կլնի, ճիշտ չեմ ասում, ով է արածելու ընտեղ, դու, ընդեղ կար երկու ձև, այդ ճանապարը բացվում է, խաչվում է, ու իրենք այդ տարածքը ազատում են սրանցից, գրում են ինչ-որ անկապ մարդկանց վրա, ասեմ, որ մեկը հարբած եկել էր, ասում էր, ես էլ եմ ես հողերից վարձակալած, ու որ ասեցին, գիտես գոնե որտեղից որտեղ է քո հողը, ասեց, այս օղ ու թաղած շշիկ տեղից, մինչև ես մի օղ թաղած օղ ու շշի տեղ, այսինքն հողաչափությունը անում են օղ ու շշերով թաղած,
Մի խոսքով, այսինքն հասկացանք, որ ինքը ոչինչ էլ այդպես չհասկացավ, իրան ասել են այստեղ ստորագրի, քեզ էս են, այսքան 5-6 ման այդ փողենք տալի, գնա էլ է այդ տիպի։ Մարտունիում նախ շոկի ենթարկվեցինք, երբ առաջինը իջանք ու շինանյութի խանութի դեմը հարցրեցինք կենտրոնը, ու իմ հարցին բարև ձեզ տղեր, պատասխանեցին ասսալամ ալեկյում։ Հետո էլ Մարտունու արդեն գեղհովիտ համայնքի կենտրոնում գիշերը, որ մենք տեսանք խռնված են, իսկ մենք ընդհանրապես անցնում էինք, պատահականությամբ էինք ընկել այդ գյուղի մեջով, անցնում էինք, որ գիշերենք, որպեսզի հաջորդ օր իմանանք ինչ ենք անում, որպեսզի հետ չդառնանք այդքան տեղը։ Բանը, ես ասեցի, տղաները ինչ ա, էլ կանգնած, ասեցին, մորքուր ճիշտ ա, որ դու ազատամարտիկ ես, ասի, հա, տղես, ասի, տա Աստված, որ ստիպված չլինեմ կրկնել իմ ճանապարհը, ստիպված չլինենք Մարտունին պաշտպանելու, ասաց ամսի 5-ին էլ մենք ենք գնում, մեջներից մեկն ասաց ի՞նչ կա պաշտպանելու, ընդ որում տարիքով մարդ էր ասողը, մոտ մի 50-ին տղամարդ էր, առաջ անգամ ենք թուրքերի հետ ապրում, կգան ախպերություն կանենք, ու այդ նույն անձնավորությունը, հետո մենք որ մտան գյուղապետարան, արդեն իմացան գյուղապետարանում հավաքվել են երկու գյուղի գյուղապետերը, իմանան ոնց մեզնից ազատվեն, կոպիտ ասած, ինչ որ թղթեր էին ընդեղ մրում, փորձում էին անասունները հանեն ոչ լիգալ, այսինքն որ պատվաստում բարեբախտաբար ամբողջ թղթերը հետ կար, մի խոսքով, այդ նույն անձնավորությունը, այդ որ ասել էր թուրքերի հետ ախպերություն կանենք, եկավ եւ Խաչատրյանի հետ ողջագուրվեց գյուղապետարանը, այսինքն հասկացանք ճիշտ այնքան չներկայացավ, բայց մենք հասկացանք, որ Մարտունի արդեն թուրքերը կան, այսինքն եթե ոչ եկած թուրքերը, ապա տեղացի թուրքերը արդեն ջրի երես են դուրս եկել, իրենց դիմակը հանել են, եւ այն թրքագենները, ում մեջ թուրքի ген կա, արդեն իրանցից անկախ ինքնարտահայտվում են, այսպես ասած։ Հիմա անդրադառնանք Գեղարքունիքում ընդհանուր ինչ է կատարվում։ Ուրեմն Կարեն Սարգսյան, ճիշտ է, դու մեզ կանչել էիր հանդիպման, մենք Հովեյան Հովիկից կուշտ, կոպիտ ասած, հասկանալով, որ նույն բանը մի քիչ ջերիտասարտես, բայց նույն բանը երևի կատարում ես դու, համոզված լինելով, որտեվ է Հովեյան Հովիկը անպատիժ է, որովհետև քեզանից չի պատժվում, եթե նա կոպիտ ասած դաբրոն չունենար Կարեն Սարգսյանի, մարզպետն է Կարեն, Հովեյան Հովիկ քաղաքապետն է Մարտունու, իսկ խոշորացված համայնքի պետը, այսպես ասած, ու իսկ Կարենը Սարգսյան մարզպետն է, նորաթուղ, ԿՊ-յական, որը որ դե հիմա երբ ես սկսում եմ կոպիտ բառեր ասել, ինձ ասում են մի հայհոյ, ես չեմ հայհոյում, Քեմալի Պորնիկները դա ձեր փեչատն է սրանից հետո, շուտ վանից է արդեն, դա արդեն ձեր այն որ ասում են բանն է, մակագրությունն է, Բոզի տղերքն ու Քեմալի Պորնիկները այդ հայհոյանք չի վաղուց, արդեն դա արդեն ձեր երկրորդ կենսագրականն է ու ձեր ստորագրությունը դրա տակ, որտեվ այլ կերպ ձեզ բնութագրել ուղղակի հարուստ հայկական լեզուն չի հերիքում, ինչպես կարելի է նստել մարզպետարանում ու հանգիստ նայել, թե ոնց են քո քթի տակ, եթե դու իրոք դրան տեղյակ չես, իհարկե տեղյակ ես, համոզված եմ, որ դա քո հրամանն է, Հովեյան Հովիկին եթե 10 մատին 11 խփես, ինքնուրույն ինքը այդքան սիրտ չի ան, այդքան քաջություն, այդքան խիզախություն չի ունենա, ձեր սիրած դուխը այդքան չի ունենա, դուխ բառը, որ այլանդակեցիք, այդքան չի ունենա, որ ինքը ինքնագլուխ այդ ճանապարհի հետ ինչ որ բաներ անի, դեպ ասեմ, որ քարավանն էր այդ ճանապարհը կառուցում, որը պատկանում է մի ուրիշ ճիվաղի, Արցախի Արայիկ Հարությունյանին եւ նրա լակեիներին, ավելի ճիշտ, այսինքն Արցախի ճանապարհը փակ է, Արցախցին չի կարողանում բանել լոլիկի կիլոն 2500-ը երեկվադրությամբ Ստեփանակերտում Մարտակերտում, իսկ ճանապարհ կառուցելու համար տեխնիկան կարողանում է գալ, կբացատրես ինձ, այ Արայիկ կոչված ճիճու ո՞նց է դա ստացվում, քարավանը հաստատ իրենն է, դա ինչ որ ասում եմ, ընդհանրապես ճշտված, մինչև ճշտված ինֆորմացիա չեմ ունենում, ես ընդհանրապես բան չեմ ասում, որտեվ գիտեմ, որ այն ժանիկները սրած սպասում են մեզ խժռելուն ամեն վարկյան։ Հիմա ինչ վերաբերվում է Գեղարքունիքում, առհասարակ ինչ է կատարվում, դա ճանապարհի մասով եւ այն մասով, որ թույլ չեն տալի, որպեսզի ֆերմերները աշխատատեղ բացեն, Մարտունեցին այսօր Ռուսաստանները ասֆալտ է անում իրա երեխային հաց հասցնելու համար, իսկ տեղում գտնվող ֆերմերները, որ ասում են, ախպեր, ես աշխատատեղ բացեմ, ասում է բանա, կարամ, օրինակ, ձիթապտղի այգի սարքեմ, ստեղ ջուրը կա,
Կողքից ինչ ասեն, որ լավն է, ասում են իր Անդրելանոյի տեղը։ Այ ապուշ, այ հայկական ժամը ես, ինչ զիբիլ ես իսկականից։ Այնքան տգետ ես, որ չես հասկանում, որ Նոյը երբեք ձիտապտղենի չի տնկել։ Նոյը ընդամենը ավելն է դահարել, և Նոյը ընդհանրապես կապ չի ունեցել ձեթի և ձիտապտղենի տնկելու հետ։ Սկսենք դրանից, որ ընդհանրապես տգետ եք, ասում այդ տղա մինչև հիմա գիտեի, ես ձեզ հիմա տեսնում եմ կթուկով ես, մետել կատակի կարգով, Հովյան Հովիկեսի չես մարսելում, թույլ չենք տալու, որպեսի դուք Գեղարքունիքը խժռեք, Գեղարքունիքում ավելի սարսափելի բաներ են կատարվում նաև, չնայած դրանից սարսափելի թուրքի դեմը ճանապարհ բացել դեպի Սևան չի կարող լինել, բայց Վարդենիսի զորամասերում է կատարվում, քիչ է որ չկա վերահսկողություն, զոդում ընդհանրապես բարդակ է, այդ բարի բուն իմաստով, անտերություն է, ոչ միայն զոդում, ամբողջ այդ երկայնքով, վերջերս կատարվեց մի հատ սահմռկեցուցիչ, սարսափելի, ասում եմ ամեն ինչ շատ ծիծաղելի ու շատ կոմեդիկ կլներ, եթե այսքան տրագեդիկ չլիներ, էլի, այդքան ողբերգական չլիներ, ուրեմն ինչ է կատարվում, ասեմ նախապես, որ այդ տղային սևացնել էլ թույլ չենք տալու, որովհետև այդ տղան, այդ զինվորը, ոչ միայն զինվորը, նախ պատանի երկրապահ է Սասուն, լսում ես այդ իշու գլուխ, ասել Մոնթեին, Մոնթեն լիներ ողջ, կասեր այդ իշու գլուխ, քո պատանի երկրապահին, որը իդեպ հետո քո օրոք ստացել է երկրապահի սերժանտի կոչում, քո օրոք, քո զինվորին, այսպես ասած, այնտեղ ճիշտ է, ինչ-որ մի տեղ կարելի է համարել, որ դրանով կնքել են մաչո այդ տղային, հա, բայց միաժամանակ չգիտեմ այդ երեխային ինչ օրն են հասցրել, որ ինքնա վնասում է արել, ինքնասպանության փորձ է արել քո երկրապահի, պատանի երկրապահ գնացած, հետո էլ քո տված սերժանտ երկրապահին, Սասունիկ, հասցրել են ինքնավնասման, ինքնասպանության են հասցրել, ասեմ ինչպես, ուրեմն սեպտեմբերի հրաձգությունների ժամանակ այդ տղան 35 զինվորի կյանք է փրկել, անունը չեմ ասում, որ չթիրախավոր եմ, բայց ասելու եմ գալու է ժամանակը, ասելու եմ, առայժմ ծնողները դիմել են ռազմական ոստիկանություն, այդ պատճառով դեռ չեմ ուզում նրիվ փակագծերը բացեմ, բայց մենք դրան դեռ անդրադառնալու ենք, դուք չեք կարողանալու հենց այնպես մեր երեխաների ճակատագրի բախտի հետ խաղալ ու սարքել ձերնման երրորդ սեռ, այ անվորակություններ։ Ինչ էի վերջո տեղի ունեցել։ Ասեմ ինչ է տեղի ունեցել, Վարդենիսից ուրեմն մարդ, որը որ այդ տղեն 35 զինվորի կյանք է փրկել սեպտեմբերյան հրաձգությունների ժամանակ, այդ պատերազմի ժամանակ, երբ պատերազմ եմ ասում, որտեղ 3 օր անընդ մեջ այնտեղ պատերազմ է գնացել, մենք զոհեր ենք ունեցել, դա փաստ է այլևս, ու այդ ժամանակ ինքը ստացել է բանը, ուրեմն Քաջարի մարտիկ մեդալ, դրանից հետո 5 ամիս ծառայել է առանց փոխարինողի, այսինքն պոստերից տղաներին փոխարինող չի եղել, պոստերից փոխարինող չի եղել, Կապիկյան, լսում ես, Կապիկյան ես, ինձ զահուրմար ես, այսպես ասաց, իրեն տվել են որպես լավ ծառայող բանակի գերազանցիկի բան, մեդալ, շքանշան, հետո տվել են մարտական հերթափոխը գերազանց կատարողի համար, այսինքն տղան պարգևատրված է այս խունտայի օրոք, ոչ թե ինչ-որ, որ ասեք նախկինները այնտեղ չեն եղել է ժամանակը հատվածում, ուրեմն ծառայել է ավելի քան տարի ու կես, այսինքն մնացել է մի քանի ամիս երիտասարդին դուրս գալու, ինքը պլանավորում էր մնալ բանակում, շարունակել սովորել որպես զինվորական, ու հայրենասեր ծնողների հայրենասեր տղա է այդ տղին, որովհետև ինքը պետք չլիներ այդ հրաձիկների բանի հրետանավորների մոտ, անգամ այդ զինվորներին, վիրավորներին հանելուց հետո տղան գնացել է կռիվ անելու, ասել է տղաները վերևում են, ու անգամ հանել է 7G կարգավիճակը, որով ընդեղ կանտուզիա է ստացել, ու գոսպիտալում խնդում էին ծնողների վրա, մայրն ասում էր, չկարողացա ես տղայիս այդպես էլ համոզեմ, որ չհանի իրավրից հետ հոդվածը, այսինքն ինքը հանգիստ կարող էր բանակից ազատվել, հանգիստ, և գնալ տուն բոլոր օրինաչափություններով, բայց տղան որոշեց, որ պատերազմի դաշտ է,
որ ընկերներին մենակ չի կարող թողել, որ սա առաջի դիվերսիան չի, առաջինն է գուցե եւ բայց վերջինը չի, հերթականն է ու տղաները մենակ են։ Ու գնաց կանգնես նրանց հետ, կռի վարեց, կռվեց, 3 օրան ընդ մեջ այդ տղեն կռվել է։ Ու այդքանից հետո ուղղակի ուշադրություն չի դարձնում, կանտուզիան համարում են ընդհանրապես, ասեմ, որ դա շատ սարսափելի վիրավորվածություն է, որ կապ ունի անմիջապես գլխուղեղի հետ, բայց տղային ոնց որ դենց բաներին առհասարակ մեր տարիներին էլ, մեր պատերազմի տարիներին էլ հատուկ ուշադրություն չենք դարձնում, դե հա շպրտել է գլուխը, էլ է խփել է, հիմա աչքերս տեսնում ա, լսողությունը ստեղնա ու վերջ, արդեն չենք բանան։ Հետևանքը թողել այնպեսին, որ շոկ եղանակը, որ եղանակները սկսել է տականալ, տղան պարզապես իրանից անկախ ուշաթափվել է, այսինքն աշխատ է այդ գլխուղեղային վնասվածքը, բան հարվածը զգացնել է տվել, ամեն դեպքում վիրավորվածություն անհետ չի կորում, չէ, եթե չի բժշկվում, ու իրեն տարել են Վարդենիսի գոսպիտալ։ Վարդենիսի գոսպիտալում, ասեմ, Վարդենիս ոչ մի շրջանային, ոչ մի մարզային գոսպիտալ, հիվանդանոց չունի իրավունք, զինվորական նևրոպաթոլոգիա չունի, ու միայն բանը Երևանում կարող են դա հետազոտել եւ անմիջապես մի ժամ հետո պարտավոր են զինվորին հասցնելու Երևան։ Դա օրենք է։ Ինչը չի արվել։ Ինչը չի արվել, չի արվել ինչի համար։ Նախ այնտեղ տղային ասել են, որ այստեղ ամեն ինչ կանենք եւ այլն, դե երեխան էլ մտածել է, լավ, մի երկու օր էսա կպարկեմ, կպարկես, կհանգստանաս, կգնաս հետ դիրքեր, առանց հետ էլ դիրքպահողները չեն հերիքում։ Դիրքպահողները չեն հերիքում, իսկ կամավոր դիրքպահել ցանկացողներին պարզապես վռնդում եք կամ թողում եք Սևանի տրասին, անգամ չեք հասնում ինչև Երևան, չէ՞։ Էդ է ձեր պահած դիրքը, էդ է ձեր վերած ապագան։ Ուրեմն բանա, ու հոսպիտալի բժիշկը, գլխավոր բժիշկը մի քանի անգամ մտնում է, տղային ասում է, որ ընդ որում ինքը ատլետ կազմվածքով երիտասարդ է, սպորտով է զբաղվել, դե ովքեր որ գիտեն պատանի երկրապահին չէ, գիտեն, որ այդ երեխաները, ասենք, միշտ ճամփարներում են եղել, միշտ հրաձգություն են սովորել, մի խոսքով իրանք պատրաստված երեխաներ են։ Նրանց ժամանակին գեներալ Մանվելը նրանց պատրաստել է որպես ապագա զինվորների։ Դրա համար են հենց ստարտրել էին երկրապահը երրաֆաս, ինչ որ այսօր չունենք։ Ինչ որ սենց խառնվել է իրար, ինչ որ մի ճիճու, այդ ամեն ինչը լրիվ ավերել է, դա մի մեծ նորմալ ստրուկտուրա է ժամանակին եղել։ Մի խոսքով, ինչ է կատարվում, այս տղային մի քանի օր մտնել, քաջալերել, դուրս գալուց հետո պարզապես հասկանալով, որ նրան երկար այլևս չի կարող պահել հոսպիտալում, այս տղան բացարձակ ոչ մի ուշադրության նշուլն էլ ցույց չի տալի, Հարությունյան ազգանունով, ցավոք անունը չհասցրի ճշտեմ, որովհետև տղայի հետ դեռ հանդիպելու ենք, դեռ խոսելու ենք, դեռ պարզաբանվելու է գործը, արդեն ռազմական դատարան են տվել ծնողները, նրանք չեն լռելու, որովհետև նրանքի տարբերություն ձեզ հայրենիք ունեն, նրանք երկրին զինվոր են տվել, ու նրանց զինվորը փախած չի, ձեր նման դասալիք չի, այ խոզեր, այ Ալեքսանյան կոչված խոչկոր, որ ասում ես իմ հակով, որ ասում ես ինձ տռուսիկ մայկա չեն տվել, քո հակով ուղղակի չեն գտել ինչ կարեն, որ քեզ տան, գոռազմերը չեն կարողացել հասկանան, հա խնդալու բան եմ ասում, բայց ողբերգություն ա դա, այդ ոնց ա, որ բոլորին տվել են, քեզ չեն տվել, ուրեմն դու ուղղակի այդ ռազմերի մեջ չես տեղավորվել ստանդարտների մեջ։ Հիմա այդ երեխային հասել է եւ մայկա, եւ տրոսիկ, ընդ որում տնեցիներն են ուղարկել, հիմա ձեր օրոք տնեցիներն են ուղարկել, կարամապացուցեմ դա։ Իմիջայլոց այդ տղային կանչում է իր մոտ իր սենյակ, այդ Հարությունյան կոչվածը, հոսպիտալի տնորենը, եւ ասում է, միայն կանայք չէ, որ արժանի են սիրվելու, այդ պասիվ գոմոսեքսուալիստներ, ոչ թե սիրելու, այլ սիրվելու, այսինքն օգտագործվող ինքն է։ Ուզում եմ ճշտեմ, որ հետո երեխայի վրա շարչանեք բանա, մենակ կանայք չեն բան արժանի սիրվելու, երբեմն որոշ տղամարդիկ էլ սիրվելու կարիք ունեն, եւ եթե դու այսօր մնաս ինձ հետ, դու այլևս ոչ մի պրոբլեմ չես ունենա, տղան սպառնում է, որ կխփեմ, ասում է մեծ պրոբլեմներ կունենաս, տղան սպառնում է, որ կիմանան այդ մասին, ասում է ես ոչ մի խնդիր չունեմ, վերևներում ես տերեր ունեմ։ Դե ով էր կասկածում, որ ձեր 90%-ը երրորդ սեռ է, ոչ մեկ ես արդեն, բայց որ այդ աստիճանի տականք եք, որ արդեն երեխաներին եք փորձում
ձեր համար որս որպես որդ է գրել, դա արդեն ոչ մի չափանիշի մեջ չի մտնում։ Մի խոսքով, կմնաս իմ հետ, ստեղից անմիջապես քո ուզած ձևով կգրեմ, կուզես տուն կգնաս, կուզես կգնաս հետ դիրքեր, դու ստեղ ոչ մի խնդիր չես ունենա, 24 ժամ հեռախոսի համար գրում եք, 24 ժամ կարող ես ինձ զանգել։ Դա տղան ինքն է ասում, դա տղայի մայրն է ինձ պատմել, ուրիշ մարդ չի պատմել։ Ու տղան ասում է, եթե ոչ, դու ունենալու ես մեծ խնդիրներ, այստեղ չես կարողանալու մնացած ժամանակը ծառայել, ես քեզանից ձեռք չեմ քաշելու, ես արդեն տեսել եմ քո մկանոտ մարմինը, դու իսկական տղամարդ ես, դու իսկական մաչո ես եւ այլն, փորձում ես օել ինչը որ տղան հետ է թռնում ու խփում է, ու ասում է, որ Երևան չես հասնելու, որտեղ ես այդպես եմ ուզում, այսքան ժամանակ չի եղել դեռ, որ ես մի տղամարդու ուզեմ ու այդ մի տղամարդուն չստանամ։ Այդ դա եք դուք, այդ օգտագործվող տրապկեք իսկականից։ Հասկանեմ, զինվորը հոսպիտալում է ինքնախեղման… Զինվորը, այո, հենց հոսպիտալի բակում ինքնավնասում է արել, այսինքն ինքնասպանության փորձ է արել, ուղղակի բարեբախտաբար բանա կարողացել են, հա, դրանից առաջ մի ուրիշ զինվորի եղունգներն են քաշել այդ նույն զորամասում, այդ նույն հոսպիտալ են տարել, ծածկադմփոց են արել, դրանից առաջ բանը զենքով է ինքնավնասում եղել այդ նույն զորամասում, ես չեմ կարող հասկանալ, Կապիկյան, գոնե մեկ-մեկ այդ հաստ քամակը բարձրացրու աթոռից, հետո ի՞նչ է կատարվում չորս կողմդ, գոնե ինքդ քո համար, ախր Նիկոլը վերջում թռնելու է, բոլորիդ փուրն է տալու, եթե սատկի է, բոլորիդ փուրն է տալու, ոչ մեկը չեք պլստալու, ինչպես ինքն է ասում, հենց դուք ոչ մեկը չեք պլստալու, որտեղ բոլորիդ ինքն է ինձ փուրը տալու, այդ գործտվողը, դա հայտնի գործտվող է, բոլորիդ էլ փուրն է տալու, հիմա ինքնավնասում է անում, դե ստիպված, որ արդեն ինքնավնասում է անում է համոզմունքով, որ ինքնասպանություն անի, ոչ թե ինչ-որ ձևական է անում, էլի, բերում են բան, կանազ, այստեղ բերում են հիվանդանոց, ու փորձում են այդ ամեն ինչը ծածկադմփոց անել, տղային փորձում են հանել հոգեկան հիվանդ, նևրոպաթոլոգիայում է հիմա պարկած, անընդհատ փորձում են քննացնել, իմիջ այլոց ես օգտվելով արդից կանազի գլխավոր բժիշկ, չգիտեմ ով ես, բայց ես քեզ եմ զգուշացնում, այդ տղայի գլխից մի մազ պակասեց, կյանքովդ պատասխան ես տալու, բոլորիս ես պատասխան տալու, այդ զինվորը յուրահատուկ է, իսկականից նա 35 զինվորի կյանք է փրկել, ու դուք եք պարգևատրել, դա այլո նախկին ներկա չի, ու այդ տղային բերում են այստեղ, հիմա էլ սպառնում են, որ եթե շատ խորանակ այդ ամեն ինչի մեջ, լավ չի վերջանա այդ ամեն ինչը, բարեբախտաբար նրա ծնողները բավականին համառ մարդիկ են, բավականին հայրենասեր, ու ասում են, որ դրանով մենք ոչ մի ծրագիր չունենք երեխային ազատելու, հաշվածամիսներ ա մնացել, այդ տղեն ինքն էլ չի ուզել, մի անգամ արդեն հնարավորություն ունեցել է բանակից ազատվելու, տղեն ինքն էլ չի ուզել, ասել ա ընկերներս ընդեղ են, ես ինձ ընդ լավ եմ ազգում, ինքը ուժեղ տեսակ է, ինքը ճամփարներից տուն չէր գալ, ինչի պիտի սարերից ուզեր գար, առավել եւս հիմա ավելի քիչ է վտանգը, քան այն ժամանակ է եղել, այս պահի դրությամբ, կոնկրետ այդ կետում, ասենք եթե հրաձգությունը լինում է, ապա գոնե ավելի թրծված են, գոնե երեխաները ավելի թրծված են, գիտեն ոնց դիմակային, իմիջայլոց Վարդենես է այսօր բասարքեչար չի դարել հայազգ, միայն այդ տիպի տղաների շնորհիվ, եթե հույսները դնեիք Կապիկյանների վրա, վաղուց արդեն ձեր Վարդենեսը բասարքեչար կլներ դարձած, նրանց նպատակը դա է, իրանք պարզ ասում են, բասարքեչարով Սիսիանի ճակատենով ճանապարհ են բացում, 7 գյուղ Սիսիանից, բանը Ղափան, Գորիս, Զանգեզուր ամբողջովին, եւ Վարդենիսը մնում է թուրքերին, իսկ այդ որ ասում եք Խաչի գյուղի համար ենք ճանապարհ սարքում, այդ Խաչի գյուղը վաղուց արդեն հաշված է անգլավ, հասկացեք վերջապես, հայեր, չեմ հասկանում, այդ ինչ է, չգիտեմ, մոտում ծխում, այդ ինչ է, այդ ի՞նչ է ձեր վիճակը, ի՞նչ ա նշանակում, ում հետևից գնամ, ոչ մեկի, քո, ինքդ քո հետևից գոնե կարաս գնաս քո զինվորի, ես զինվոր գնացող բոլոր տղաների ծնողներին եմ խնդրում, ժողովուրդ, հասկացեք, են զոհվածների ծնողները արդեն կորցրել են, ձեր երեխաներին նա հերթը, դուք պտի հիմա կուրծք ծեցեք, դուք հիմա պտի պայքարեք, որ ձեր մատաղ սերունդը չգնա ու կոտորվի, սերուցքը արդեն լափել է փաշիևը,
Հիմա արդեն սերմացուն է լափում, ազգի սերմացուն է լափում, իսկականից այս տիպի տղերքին փաստացի լիկվիդացնում են, ինչ որ ձևերով, մեկին հանում են գիժ, մեկին ընդեղ ասում են ինքը իրեն կրակեց, մեկին հանում են ինվալիդ, որպեսզի ազատվեն պարզապես իրենց կատարելի քանորինությունները, չերևա, պարզապես չերևա, որ կարողանան ժողովրդի աչքից դուրս այդ ամեն ինչ անեն, մարզերում սարսափելի վիճակ է, ողբերգական վիճակ է, տեղ գյուղը նորից վտանգի տակ է, երասխում կրակոցներ են եղել նորից, երեք չառաջ օրը կարծեմ, եթե չեմ սխալ, ու միայն պատահականությամբ է, որ վիրավոր ուզող չունենք ենտեղ, որտեղ ոչ մեկ այդ պահին պատրաստ չի եղել, ես ինչ եք հանմարա դուք, հասկացեք վերջապես, հրատակես չեք կարալու դուրս գա քախը, չեք կարալու ամեն ինչ ունի սկիզբ ունի մի օր վերջ, ու ձեր վերջը մոտ է, ու չմտածեք, որ Փաշի և Նիկոլ, չմտածես, որ կարողանալու ես այդ քո փչացածի հետ թռնել, չես թռնելու, դու չեք տալու, հիմա կասես դուք ով, որ գալ կտեսնես մենք ով, հերիք եղավ, ոլա իսկականից արդեն, ժողովուրդ, դու էլ հերիքը ասես, սրա հետևից գնամ, նրա հետևից գնամ, ինքդ քո հետևից արի, արա, հել ասա իմ զինվորին ինչի համար ես բերել փակել հոգեբուժարանում, այդ տղան հոգեկան հիվանդ չի, ինչով է հոգեկան հիվանդ, որ չի ուզել ձեր գոմիկներին բավարարի, որ չի ուզել իրեն տղամարդու տեսակից փոխել որցի տեսակի, դրան ով է բան, հոգեկան, հոգեկանը դուք եք, որ շեղվել եք լրիվ, երրորդ սեր եք դարել արդեն, իմիջայլոց սեպտեմբերից արդեն որոշել են, որ պետք է դպրոցներում լինի Ստամբուլյան կոնվենցիան գործի և չի լինելու, լինելու է հասարակագիտության մեջ, էդ էլ ասեմ Քավոր Պետրոսի են կապիկին, այն մայմուն, որ նժդեին ասում ես ֆաշիստ է, մեր էդ ինչ է թուրք, մի հատ քեզ նայել ես հայելու մեջ, նրա օրոք էդ էլ, ասում է, որ լինելու է հայր, չի լինելու հայր ծնող, մայր ծնող, լինելու ծնող մեկ, ծնող երկուս, և իրավունք չունես դպրոցական երեխային, ուստիչները գժվում են են ուսուցիչները, ովքեր հայրենիք ունեն, հայրենիք են սիրում, արդեն ահազանգում են, ասում են մեզ պարտադրում են, որ դպրոցներում չասենք աղջիկ ջան նստիր տեղդ կամ տղա ջան դուրս արի, որովհետև երեխեն իդիտելի ինքը պետք է որոշի ինքը ինչ սեր է, այլանդակում են արդեն ազգի գենաֆոնդը, հասել են արդեն դրան։ Այսօր Արցախում գոնե ինչ-որ հանրահավաքներ կան, չգիտեմ ով Արցախում սարսափելի է վիճակը, հիմա այս պահին շարժվում են Լաչինի ուղությամբ, ինչ-որ շարժում կա, ինչ ասեք այս մասին, և դրան զուգահեռ ինչ է կատարվում Հայաստանում, որովհետև այսօր մենք չենք տեսնում դրսում ինչ-որ, այսպես ասած, զարգացումներ։ Նախ ասեմ, ես ուզում եմ հիմա էլ մի հատ էլ կոպիտ ասած, որ ասեմ պտի ասեն Սոսեն էլի գժվել է, բայց Սոսեն վաղուց է գժվել, եթե խոսքը ձեզ է վերաբերվում, ես հիմա ուզում եմ մեր են գրպանի օպոզիցիային ասեմ, լսեք էդ շերեպուկներով, չգիտեմ էդ ինչերով, թոշակի է գնացել, թե օտպուսք, հոգնեցիք հայրենիք փրկելու, ցարա, գնացել եք ծովապները հանգստանալու, հա, Դուբայներում, ատենց եք հայրենիք փրկում, մետա ձեր փրկաց հայրենիքը, դե մենք չկարողացանք, դե մենք չարեցինք, դուք արեք, հա, էդ ինչ չարիք, որ մի հատ էլ հոգնեցիք։ Օրենսդրական ճանապարհով են փորձում փրկել։ Օրենսդրական ո՞ն է, ինչի երկիր օրենսդրական ճանապարհով են վաճառում, որ իրանք որոշել են օրենսդրական ճանապարհով փրկեն, թե դες ձեզ հարմար է, վախենում եք ունեցածներդ կորցնեք, իսկ չեք վախենում, որ ձեր աչքի դեմը ձեր աղջկան ու կնգանա գալու թուրքը բռնաբարի, դրանից չեք վախենում, կռվելուց վախենում եք, հա ժողովուրդ, զոհվելուց վախենում եք, կաննած, արժանապատիվ, կռվելով զոհվելուց, իսկ չեք վախենում, որ գալու են ձեր աչքի դեմը օգտագործեն ձեր մերերին, կանանց, աղջիկներին, տղաներին վերջապես արդեն հասել են դրան, ինչ ձեզ տվում է, եթե դուք թուրքին ծառայեք, դուք թուրքին պետք եք, թուրքին մենակ ձեր հողն է պետք, դուք պետք չեք թուրքին, հասկացեք վերջապես, եկավ մորթելու է բոլորիտ, մեկիտ մեկիտ շուտ, մենք գոնե կրվելով ենք մերնելու, եթե դրան հասած բանը, ձեզ օգտագործելու է նոր մորթի, դերձորը վկա, թուրքը չի փոխվում, թուրքը մնում է նույն թուրքը, իսկ եթե ասում ես մինչև թուրքը գա Երևան, ասեմ քեզ, որ Երևանում վաղուց է թուրքը, 18 թվին դու ծափ տալով ես այդ թուրքը բերել, նստացրել Տիգրան Մեծի գահին, ու եթե այսօր Տիգրան Մեծի գահին թուրք Նիկոլն է, դա մեջ միայն դու ես մեղավոր հայ ազգ, դու, քո անգործությունը դավաճանության հավասար է այսօր,
Որովհետև քո սահմաններով թուրքը հանգիստ քայլելով գալիս է 5000 մետր տեղ գյուղում, բան են տվել, պոստ են տվել, 5000 մետր մի հատ կրակոս չի եղել, են տղաները լացում էին, ասում են առավոտ եկել ենք պոստ փողենք, ասել են ստեղ պետք է դնենք արդեն, առաջի գյուղից տեղ գյուղի մինչև մեր պոստը 50 մետր է երեխան խաղա բանում ճանապարհին հանկարծ թուրքը կարող է սնայպերով խփել, հեռահարով կարող է խփել, շատ հանգիստ ընդ որում։ Ինչ հույսեր եք կապում Արցախում տեղի ունեցող իրադարձությունների հետ։ Արցախում տնտեսական վիճակը սարսափելի է, ես ամեն օր համարյա Ստեփանակերտում Արտակերտ խոսում եմ, ազգականներ ունեմ այնտեղ, իմ մայրական կողմը արցախցիներ են և ես համարյա ամեն օր ունեմ կապ այդ երկու շրջանի հետ, մնացած շրջաններից էլ եմ տեղյակելու ունեմ ազգականներ ու ասեմ, որ ամեն օր նույն իրավիճակն է, շատ թանկ է տնտեսական ամեն ինչը ու չկա։ Ժողովուրդը կիսասոված վիճակում է, կիսասոված, այն որ Ղարաբաղցի հայաստանցին իրար է խառնել, այն որ ասում եք ստեղի հայ, ընդեղի հայ, թուրքը երբեք չի ասում ստեղի հայ, ընդեղի հայ, դրա համար էլ այսօր քո հողերը կարողանում է առնել քեզանից, Նիկոլը խառնեց Ղարաբաղցի հայաստանցի, բաժանիր որտիր ես, որ հանգիստ կարենա երկուսիդ էլ վաճառել, նրա համար մեկ է, դու որտեղ հայ ես, նա թուրք է ու վաճառելու է երկուսիդ էլ։ Ինչը որ հիմա Արցախից անում է, Արցախ Հայաստանի դարպասն է, եթե տանը դարպասը ջարդում ես, ինքդ քո ձեռով, հավատա, համոզված եղիր, որ վաղ թե ուշ հասնելու են ընջարանը հանցագործը, հնարավոր չի, որ դռնից ներս չմտնի բաց դռներով։ Հիմա Արցախում ինչ է կատարում, արցախցիների երևի արդեն հասել է կոկորդին այդ տնտեսական վիճակը և նրանք որոշել են, եթե կոտորվում ենք, զոհվում ենք, գոնե մարդավարի կզոհվենք, այսօրվա դրությամբ որոշել են, որ երթով գալիս են Լաչին և պահանջել են ռուս խաղաղապահներից, որ մաքրեք դրանց տեղից, որպեսզի մենք կարողանանք գոնե ճանապար ունենանք, այդ որ տղերքը առաջարկել են Կապիկյան, Քյալվաճարով ճանապարհը, Քարավաճարով ճանապարհը բացել Մարտակերտ, ասելով, որ մենք հին տղերքով կգնանք ու կվերցնենք, ու դու գիտես, որ այնտեղ համարյա թուրք չկա, ու դու գիտես, որ ռուս խաղաղապահները չեն հելնելու մերոնց դեմ, ինչի թույլ չես տվել այդ թուրքի ճուտ։ Հիմա տեսնում եք, ժողովուրդ փաստերով եմ ասում, որ ամեն ինչը սրանք հատ-հատ անում են, հատ-հատ, հապը քեզ առաջարկել է, չէ՞, Կապիկյան, հապը առաջարկել է, գնանք հին տղերքով բացենք Քարավաճառը, քանիսս կզողենք, կզողենք, քանիսս ողջ կգանք, ճանապարհը կբացենք գոնե։ Ինչ ես ասել, ասել ես թուրքի հետ մենք կռիվ չունենք, չէ՞ անելու, քո խոսքերն են, չէ՞ Կապիկյան, բոլորը թուրքեր եք դուք, քաղաքացիական պայմանագիր կոչված Քեմալի պորնիկներ, դուք բոլորը թուրքեր եք։ Հիմա արցախցիները գնում են այդ թուրքի պոստը ստիպեն ռուսներին, որ հանեն, մի հատ նենց անասուն տականքել ընդեղ կա Արայիկ կոչված անտերշունը, դրան չեն սատկացնում մի պարս պաճառով, որ ասի ում տակնապարկած, ովքեր են տերերը, ընդհանրապես որ ասի ովքեր են տերերը, որովհետև վաղ թե ուշ նա ինքը իր վաղճանը շատ լավ գիտի, դուք էլ գիտեք ձեր վաղճանները, շատ լավ գիտեք, ու դա ոչ, չգիտեմ, ոչ հակապետական բան եմ ասում, ոչ էլ ինչ-որ մի բան եմ ասում, այնպիսի բան, որ դուք դա չգիտեք, դուք գիտեք, ուղղակի փորձում եք հնարավորինս երկարաձգել հույս ունենալով, քանի որ տգետ եք ու տհաս, դեռ հույս ունեք, որ կարողանալու եք ժողովրդին օգտագործել ու գոնե թռնել ողջ եւ առողջ, չի ստացվելու, չի ստացվելու, դեռ վերջին ֆիդային Հայաստանում զոհված չի, սատկելու եք ես հողի վրա, սատկելու եք, շան մահով եք սատկելու, ու չէ ուսակ, որ մենք քաղաքացիական պատերազմ ենք սարքելու Երևանում, չի լինելու տենց բան, դուք մինչև չդատվեք այդ Կապիկներ վանդակի, դատվելու եք ու նոր սատկեք, սատկելու եք ժողովրդական դատով, քաղաքացիական չի լինելու, որտեղ արդեն 80%-ը ժողովրդին այն մի քանի ապուշ տահաստագետ պարամարավ հանած բանա, մնացած ժողովուրդը, նորմալ դատող ժողովուրդը արդեն հստակ պարզ ասում է, դրա ձայնից սիրտս խառնում է, Փաշի եւ Նիկոլ քո մասին ա խոսքը, դե տեսնենք առաջիկա քաղաքապետի ընտրություններում ինչպես են, առաջիկա քաղաքապետի ընտրությունները մի հայաստանացին եմ, Ավինյան Տիկոնը ընտրվելու, համոզված եմ համարյա, որովհետև նկարիչները լավ նկարում են մեր, Այվազովսկին նախանձում էր ժամանակին Մուկուչյանին, հիմա Մուկուչյանը չկա, հա, ոնց որ Վահագն Հովակիմյանը ավելի բետար, սա էլ վատ չի նկարում, ասում են ու նկարելու են,
Նկարելու են, օգտագործելու են պետական աշխատակիցներին, այնպես որ ովքեր որ փորձում են քաղաքապետի ընտրություններին իրենց աննդրեն, ասեն ձեզ տղերք սխալվում եք։ Համոզված ասում եմ, հիշեք ես օրը, Ավինյան Տիկոյին միսյա չեն թրաշել։ Այդ միրուքը որ խուզել են, այդ իծի, այդ նրա համար է, որ ասեն իբր թե ինքը հայրենասիրությունն է, ոնց կլինի։ Նիկոլին ծառայող, Նիկոլի յաթաղանի տակ պարող, ոչ մեկը չի կարող հայ կոչել իրեն եւ լինել հայրենասեր, չկա տենց բան։ Ուզում ես վրիժառուների կոթող մի կառուցի ասալայի, ուզում ես ինչ ուզում ես տրենգի պարիտի կուշ։ Մեկա դու այդ նույն թուրքն ես։ Քաղաքապետ փորձում է ընտրվել, հիմա էլ բաներն է, ավտոբուսներն է ավելացնում, չգիտեմ ինչեր է անում։ Եթե ժողովուրդ հետ աստիճանի հիմար է, եթե չես կարող փրկել մի ժողովրդի, որը պատրաստ է մատաղվելու ու չգիտես ինչի համար։ Մեր ժողովրդի 90%-ը հիմա արդեն կիսազարթնած է, միայն կորած է, մի տեսակ մոլորված է։ Ժողովուրդ հերիք է առաջնորդ փնտրեք, իրավիճակը ինքն է միշտ ծնում առաջնորդ։ Ոչ մի անգամ, ոչ մի ֆիդայական խմբում չի եղել այսպես, որ տղեր գնում են կռիվ, ես ինչը մեր առաջնորդն է։ Հավաքվել են, գնացել են տեղում, որ տղան որ ավելի իրիճակի եղել, կազմակերպել, կառավարել, նա ավտոմատ դարել է խմբապետ։ Այս տեղել է լինելու նույնը, դուրս եկեք, ասեք մենք քեզ չենք ուզում, այդ թրիկ մաքրվի մեր թագավորների գահից։ Դուրս եկեք այդ թրիկը քերեք վերջապես Տիգրան Մեծի գահից, ամոթ է ժողովուրդ, մինչև այդ ամբողջ աշխարհը մպարտանում ենք, որ մենք հայեր ենք, մենք ուղեղ ենք, այսօր ամաչում ենք, ասենք մենք հայ ենք, որովհետև թույլ տվեցինք Նիկոլի նման ճիղ թուրքը զավթի գահը, թուրքը Երևանում է, ուրիշ տեղ թուրք մանգալ պետք չի։ Եթե մտածում ես սահմաններն եք բացել, սահմաններից է թուրք եկել, թուրքը Երևանում է ծնվել, այսինքն Իջևանում այս դեպքում, Ենոքավանում է ծնվել թուրքը, ու արդեն Երևանում է վաղուց, դու ես բերել այդ թուրքը 18 թվին, ու նրա հետ բերել ես 120 թուրքի ճտեր, ու որի անցյալն ու կենսագրականը նայում ես, բոլորը դասալիք են, բոլորի նկապի կյանքեզնից սկսած, ընդամենը 3 ամիս գնացիր ծառայելու, հասցրիր կողքի ձինակից ընկերոջը կրակես, արա։ Ու այդ ոնց է ստացվում, որ ռազմական դատարանի առաջ կանգնած զինվորը այսօր պաշտպանության նախարար է, երբ դրանից հետո չի էլ ծառայել, կարծեմ քեզ հոգեկանը ինչ է հանել, որ չգնաս բանակ, այդ ոնց է հոգեկանը երկրի պաշտպանության նախարար, ես փորձում եմ էլ հասկանամ ու ոչ մի կերպ չեմ հասկանում։ Իսկ արցախցին ապրելու է, արցախը լինելու է, ուզեք թե չուզեք, որտեղ չլինի արցախ, չի լինելու Հայաստան, լինելու է արցախը, լինելու է Հայաստանը, ու ես դա մեծ-մեծ գոռոզ բառեր չէ, որ ասում եմ, չի ստացվելու, մեր ժողովուրդը ինչքան էլ քնի, ինչքան էլ մրափի, ինչքան էլ որ զարթնի մի կերպ լաոն ու փախնի խոպան, մեկ է մի օր վերջապես հասկանալու է, որ օտարի երկիրը հարազատ հող չի դառնալու, մեկ է մի օր ստիպված ես լինելու, վեր կենաս ու քո երեխային պաշտպանես, այնպես որ այսօր բարձրացի տեղիցդ, այդ դիվանագետների դիվաններից ու հեռախոսների միջից դուրս արի, որպեսզի վաղը քո երեխայի մորթվելը չտեսնես աչքի դեմը, որպեսզի 15 զինվորդ, 15 կամավորդ պայմանագրային չտանեն, ու 2 մետրանոցի փոխարեն 2 սանտիմետր ոսկոր չբերեն, ասեն, ես վարվածը քո երեխեն ա, դարթաղի, որպեսի պարկերում, կարտոֆիլի պարկերում չբերեն քո զինվորին, ու հետո էլ որոշ տհասներ ասեն, դե Նիկոլն ինչ աներ, որ փորձում եմ հասկանալ, այդ ինչ քլորով են լվացել ձեր ուղեղները, ինչով են լվացել, արա ձեր ուղեղները, այս Ղարաբաղցիները, իրանց ասած Ղարաբաղցիները, իմիջալյոց են, ով ասում Ղարաբաղը թուրքերեն ա, բացատրեմ, որ դա Ղորաբաղա, որը վայրի խաղող ա կոչվում, էդ էլ թուրքերեն չի, այնպես որ հիասթափվեք թրքապաշտներ, եթե ասում եք Ղարաբաղ, էդ էլ ա հայերեն։ Երկրորդը, էտով չգիտեր, էդի բանահյուսությունը Արցախին, իրոք էդպես ա, իսկ արցախցիները կարծում եմ կկարողանան ռուսներին համոզել, օգնել իրենց, վերջապես եթե ոչ մաքրել, ապա գոնե
ճանապարհը վերահսկվի ռուսների կողմից, որ կարողանան ուտելիք ու հիվանդներին տան են բերեն։ Սովորական գլխացավի դեղ չկա արդեն Մարտակերտում։ Հասկացեք, այդ ժողովուրդը ինչքան էլ որ տոկունա, ինչքան էլ որ քաջությունը տեղնա, ինչքան էլ որ խիզախա, այդ ժողովուրդը էլ չի դիմանում։ Իսկ եթե չդիմացավ Արցախը, չի փրկվելու Հայաստանը։ Հայաստանից արդեն 4 ճանապարհ են Ադրբեջանի վրա բացում։ Ընդ որում սարկում են մերոնք այդ ճանապարհներ։ Մերոնք ասել տեղը ճակետների մեջ մերոնք, էլ մեր կառավարություն կոչված է։ Մեր թրքապաշտների խունտան, այդ որ Էրդողաններին են շնորհավորում։ Ես ուզում եմ նաև ասել Էրդողանին. Լսի արա, այդ ոչնչություն։ Հերոսի կոչում ինչքան էլ տաս Նիկոլին, Վերջ Նիկոլի հետ վրիժարույ ձեռք քեզ էլ հասնելու, չես մարսելու, դու էլ չես մարսելու, ոչ էլ հայից ծնված ոչնչությունը, հայ տականքը մի տեղ չկա, չէ, այն որ ասում էր Նժդեհը, Ալիև կոչված անտերշան մասին ախոսքը, դուք երեքդ էլ մեկ եք, երրորդություն եք դուք, Նիկոլ, Էրդողան, Ալիև, երեքիդ էլ հասնելու է վրիժարույ ձեռքը, ու երեքդ էլ հաստատ պատասխան եք տալու հայ վրիժ առաջ։ Հույս ունենամ, որ Դատաստանը դաժան է լինելու, Նիկոլ, հուսամ դրան հասնելու ենք, հուսամ չես հասցնելու ամբողջովին Հայաստանը ավերել նոր, որովհետև այն մարդը, ասում եք ինչ-որ մեկ աթորա ուզում, ոչ մեկ այդ աթորը չի ուզում, ժողովուրդ, հասկացեք վերջապես, որովհետև այն, ով պտի գա Նիկոլի ավերած, այլանդակած աթորի վրա նստի, նախ պտի նրան գժիթուղ տան, հետո հերոսի կոչում, նոր վարչապետի աթոր, որտեվ ես ավերանոցում, ես անտեր քաոսում, որ չգիտես որտեղից սկսես, տունը որ տուն է, գիտես որտեղից սկսես ավլել, որ մաքրվի, ստեղ եկող նստող արդեն չի հասկանալու, որտեղից սկսի, հետքը չի երևում, մենք որ մարզեր գնում ենք շատ, ես արդեն խելագարության աստիճանի հասնող բան է, մարզ չկա, որ այլանդակված չլինի, այդ եկող սկսող ասում եմ, պետք է մինիմալ հոգեկան հիվանդ լինի, մաքսիմալ հերոս, ու որպեսի կարողանա իր վրա վերցնել այդ բեռը, լուրջ եմ ասում, դա բեռը հիմա էս պահի դրությամբ։ Սա անգամ 93-ը չէ, սա անգամ Լևոնից հետոն չի, Լևոնից հետո գոնե տնտեսություններ մենակ ավերված, բայց մենք հաղթող էինք, մենք հաղթացողեր ունենք, որոնց վրա կառուցել էր պետք, կար ինչի վրա կառուցել, հիմա ոչ հիմքը կա ինչի վրա կառուցելու, ոչ էլ ընդհանրապես ինձ մի հատ քաոսա, ով եկավ, չի հասկանալու որտեղից սկսի մաքրել։ Ահա որ իրավիճակը, իրոք Երևանում հանգիստ նստել ենք, սենց չի երևում, չէ, մի քիչ մի շատ չէ, մի 15-20 կիլոմետր, որ գնում ես դեպի որևէ ուղղությամբ, կապ չունի որ ուղղությամբ, ուղղակի Արացյան դաշտից մի քիչ դուրս ես գալի, լրիվությամբ չէ, մինչև Երազ, արդեն տեսնում ես ինչ է կատարվում, անզեն աչքով երևում է, սա դառել ասֆալտչիկներ, սա ով դուրս եկած ասֆալտեր են անում, այն օրն էլ Գառնի հրազդան էր ասֆալտանում, սա տեղեր ասֆալտ է անում, ապուշը, ու դրանով փորձում ասել ես գործ եմ անում, ես ինչ-որ բան եմ անում, բանակ ընդհանրապես չունենք, եթե հիմա մի հատ Նախիջևանի սահմանում ըստ մեր հետախույզների ստույգ տեղեկությունների 45,000-անոց զորք կա, եթե հանկարծ այդ զորքը որոշեց գոնե մի հատ հարձակում գործի, եթե համոզված եղավ, որ իրեն չեն տալու, նա անելու է այդ քայլը, ուղղակի հիմա համոզված է Նիկոլ, իրաս Նիկոլ, նա հատ-հատ խելոք տալիս է, էլի, ճանապարհը, բան ասֆալտանում տալիս է, ասֆալտանում տալիս է, չէ, հիմա հենց համոզված եղան, որ Նիկոլը այդ մասը չի տալու, կամ սյո, ինչ-որ մեկ նա եկել, որ ստոպա տալու այդ ամեն ինչը, չեն տալու իրենց, խաղաղ ճանապարհով, հիմա զոհ դեռ չեն տալիս, նրանք մտնելու են, իսկ եթե 45,000-անոց ձորքը մտավ, բանակ չունեցող տարած, ինչքան էլ մենք ֆիդայիներով մեկս հարուրի դեմ կռվենք, չենք հասցնելու, ժողովուրդ, հասկացեք վերջապես, այս տականքի դեմը առնել պետք, ես չեմ կարում հասկանամ, դուք ընդհանրապես լավ հասկացանք, որ ազգ, ազգություն, հայրենիք, թքած ունեք, բայց ինքները ձեր վրա գոնե, կենդանին, որ կենդանի է, ունի զգայարան, որ ինքը իրեն ինքնապաշտպանում է, դու գոնե ձեր վրա թքած պտի չունենաք ախր, գոնե դուրս եկեք ձեզ պաշտպանեք,
Հուսանք սթափեցնող կլինի մեր այս դրույցը, շնորհակալ եմ հետաքրքրի զրույցի համար։ Հուսանք կլսեն գոնե, մենք կփորձենք լսելի դարձնել ավելի, որովհետև այս բաները այսօր շատ արդիական են, այս ընդհանուր էմոցիոնալ բան չէր, էլի ասած չէր, սա շատ կարևոր էր, որ լսվեր։ Շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ։